իմ նախքին էր ստանալ հստակ պատասխան, որովհետև տարբեր իդարաներ կարծիքներ են։ Նախարարը մի բան ասում, նախարարը մեկ այլ բան ասում, երրորդից մեկ ուրիշ բան ենք լսում։ Եվ վերջապես մի հատ տրամաբանության կանք, իրենց որոշումը ինչու՞ նկայան։ Եվ արդյոք սա որոշում է, հետո դեռ ընդհանրենը գաղափար է, որ իրենք ուզում են առաջ տանել։ Եվ ի՞նչն է պատճառը այս գաղափարը առաջ տանելու, եթե երկու իրարամեր ոլորտներ ունեն խնդիրներ եւ այդ խնդիրները մեկը մյուսի հաշվին ուզում են լուծել։ Ինչու՞ երաշտական ոլորտի խնդիրը փաթաթել թատերական ոլորտին, բզի փոքրիկ ասած։ Եվ ինչու՞ մի ամբողջ թատրոն կործանել, որպեսզի երաշտական խումբը ունենա փորձատեղի։ Ընդհանրապես փորձատեղ։ Նախարարն ասում է միավորումներ կամ ոչ քրկություն են, երեք լրագրողների հետ ճապազրություն է ասել։ Բացառված չէ, որ այո, միավորումներ ունեն, որ քրկություն ունի, բայց տվյալ դեպքում սա չի աշխատում։ Այդ բանաձևը չի գործում այստեղ։ Դա քրկություն չի։ Շատ պարզ, որովհետև մեզ պարզապես զրկում են մեր ստեղծագործությունը աշխատանքի վայրից։ Գիտեք ինչ կարելի ասել, վայրը վայր է, գնացեք ուրիշ տեղ, ուրիշ բեմ, այնտեղ ավելի լավ է։ Յուրաքանչյուր թատրոն ունի մտնոլորտը։ Սա պիտի մոտ լինես թատրոնին, տեղյակ լինես, ինչ է թատրոնը իրանից ներկայացնում, որպեսզի հասկանաս։ Յուրաքանչյուր թատրոն ունի իր մտնոլորտը, իր դեմքը, իր ստեղծագործելու աուրան, մարդկանց զրկել դրանից։ Ես դեռ խոսում եմ ոչ շոշափելի բաների մասին։ Էլ չեմ ասում, որ մարդիկ զրկվում են հենց աշխատանքից։ Թող խնդրում եմ փափուկ բարձ չդնեն մեր գլխի տակ եւ ասեն, գիտեք ինչ, ոչ, որովե մեկը չի կրճատվելու, բոլորը աշխատելու են, ոչ, կրճատվելու է։ Սա արվում է դրա համար, որպեսզի Պարիոնանի թատրոնի ղեկավարների ձեռքով կրճատվի այս թատրոնը։ Եվ մարդիկ չեն կարող, ֆիզիկապես չեն կարող աշխատել այնտեղ։ Ոչ ոքի բաներն են։ Այլ համոզմունք հայտնեց երեք, որ հնարավոր է իրար հետ աշխատել եւ որևէ ֆինանսական խնդիր չի լուծվում։ Լուսումը ֆինանսական խնդիր, երկրորդն է, եթե նախարարը ասում է հնարավոր է գյուղ նախարարությունը միացրեք այս նախարարությանը, եւս հա, խնդրում եմ։ Դե ընդհանրապես բոլոր նախարարությունները միացրեք այստեղ։ Իսկ ինչու՞ չէ, ի՞նչ տարբերություն։ Ձեր առած գործը ի՞նչ է, ներեցեք կաբինետներում նստում եք եւ որոշումներ եք կայացնում։ Շարեք իրար կող կաբինետները, թող բոլոր նախարարները շենքում ավարտեն։ Ինչու՞ չեք ավարտում։ Սա ի՞նչ մոտ, սա տրամաբանության մոտեցում չի, տրամաբանության։ Սա ընդամենը 4 մաթեմատիկական հաշվարկը։ Ձեզ համար անսպասելի էր այս որոշումը, նման քննարկումները առհասարակ։ Այո, միանգամայն անսպասելի էր, որովհետև մեկը չի սպասում, որ նման հարված կստանանք մենք, եւ ես կարծում եմ, այստեղ մարդկային գործոնը շատ մեծ նշանակություն ունի, մարդկային շահագրգռվածություն։ Ովքեր են շահագրգիռները, կարծում եմ հետո կերևորվում։ Ձեզ որևէ քննարկումների այսպիսի տահողացման ժամանակ որևէ քննարկումների ձեզ հրավիրել են, ձեր կարծիքը լսելու։ Մենք ունեցել ենք հանդիպում փոխնախարարի հետ, միայն դա։ Արախազմալյանի հետ, որի գաղափարն է ըստ էության։ Փորձել եք իրենց ներկայացնել, որ այդպիսով հարցը չի լուծվում, այսպես ասած միավորումը փոփոխություն չէ ձեր պարագայում։ Իհարկե փորձել եմ։ Ոչ։ Ոչ, ոչ, ոչ։ Իսկ այսօր նախարարը համաձայնվել է ձեզ հետ հանդիպել, դուք ի՞նչ եք ակնկալում նախարարի դեպքում։ Հստակ դիրքորոշում։ Հստակ պատասխան։ Ինչ է լինելու հետագայում։ Արդյոք նրանք պաշտոնականապես սա որոշել են, թե չէ։ Արդյոք կա տեղ կոմպրոմիսի, արդյոք կա տեղ տրամաբանության համաձայնության գալու։ Ես ասում եմ, մենք պատրաստ ենք մեր տարածքը որպես փորձատեղի տրամադրել սիմֆոնիկ նվագախմբին, եթե իրենց պետք է փողան մեզ հետ հավասար փորձեն, որը կբաժանենք, խնդիր չի, խնդրել։ Ես դա առաջարկ եմ։ Նախարարը ասել է, արդյոք նախարարի հետ համաձայնեցված չի եղել։ Չեմ կարող ասել, ներքին իրենց խնդիրները ինչպես են լուծվում, համաձայնեցնում են, թե չէ, ես չեմ կարող ասել։ Թատրոնի անձնակազմի արձագանքը ինչպեսին է ընդհանուր։ Բացական, ինչպեսի կարող է, բացական։ Որևէ մեկը չի պատրաստվում դուրս գալու չենքից, որևէ մեկը չի պատրաստվում կորցնել իր աշխատանքը։ Իսկ ստեղծագործական էներգիան, որ ինքը ներդրել այդ թատրոնի։ Քանի հոգու մասին է խոսքը, ձեր թատրոնի քանի հոգու։ Աշխատանքային աշխատակազմը 65։ Ստեղծագործական կազմը 23-25։ Իսկ մյուս թատրոնը ինչ կարծիքի է այս միավորման վերաբերյալ, փորձել եք իրենց հետ զրուցել։ Իհարկե, Հակոբ Ղազանչյանը նույնպես դեմ է այս ամեն ինչին, որպես թատրոնի ղեկավար եւ որպես թատերական գործիչների միության նախագահ։ Համագործակցությունը իրար հետ քանի հայտարարի գալը բացառում է նախարարի հետ այս թեմայով։ Այո, ես բացառում եմ, սա աբսուրդ է, սա անհետեւ որոշում է, ես բացառում եմ։ Եվ իրանք էլ դու հասկանան, որ ի վերջո չի կարելի սենց բան, չի կարելի։
Եվ վերջապես ես կարծում եմ, սա իմ անձնական կարծիքը եւ ենթադրությունն է, որ ամբողջ պատերազմը գնում է պարզապես շենքի համար, որ վաղը մի օր վաճառել է չէ։ Ես չգիտեմ, ու՞ն վաճառեն, ո՞ս վաճառեն, բայց կվաճառեն։ Կվաճառեն, եթե չեն ուզում գալ տրամաբանական կոմպրոմիսի, կնշանակի անձնական շահագրգռվածություն կա։ Իսկ անձնական շահագրգռվածություն այդ շենքի նկատմամբ վաղ թե ուշ գնում է դեպի վաճառ։ Երբ պարոն Դմանյանն ասում է, որ ամեն ինչ արվում է հենց աշխատակազմի համար, հենց պատրոնի անձնակազմի համար, բայց շնորհակալություն, շնորհակալություն, թող մտածեն ինչով կարող են մեզ նպաստել, օգնել, որպեսզի մեր պատրոնը զարգանա։ Եթե չեն կարող, թող չխանգարեն, մի մտածեք մեր փոխարեն։ Մենք մտածում ենք եւ պետության փոխարեն, եւ մեր փոխարեն։ Եվ բոլոր պետության կողմից դրված պարտավորությունները մենք 100%-ով կատարում ենք, եւ հանդիսատեսի առումով, եւ ներկայացումների քանակի առումով, եւ ֆինանսական առումով։ Եթե համաձայնվեն, որ որևէ մեկը չի կորցնի իր աշխատանքը, այսինքն աշխատանքի դուրս չի լինի, դուք կհամաձայնվեք նքել շենքը։ Ոչ, կլինի, դուք մեզ չհամոզենք, կլինի, հասկանում եք, պետք է շատ անհերատես հիմար լինես, որ չհասկանաս ինչ է կատարվում։ Ինչ է կատարվում։ Կատարում է ընդհանրը տարածությունների բաժանում։ Ինչպես ես ասացի, հավատացնում եմ, թե սիմֆոնիկ նվագախումբը 2 տարուց ավել չի մնալու այնտեղ։ Ընդ որում, ահռելի ներդրումներ ալինելու պետության կողմից տարածքը վերակառուցելու համար, որովհետև դա հարմար չի իրենց։ Որից հետո, ներդրումից հետո, տարածքը վերակառուցելուց հետո, սիմֆոնիկ նվագախումբը կգնա այդտեղից։ Մեկ ուրիշ տեղ։ Իսկ այս տարածքին տեղի կանգնի նա, ով որի սկսմանը սկսել է այս պատմությունը։ Ինչ որ կասկածներ ինչ որ մասը։ Ունեմ, բայց ես չեմ բարձրացնի, որովհետև փաստը չունեմ։ Սա ենթադրությունն է, որը հերոջի ճշմարտությունից։ Իմ համոզմունքն ասա։ Ձեր հետագա անելիքների մասին կասեք։ Առաջին չեմ ասի հետագա անելիքների մասին, սիտուացիան ցույց կտա։ Մենք պատրաստ ենք մի քանի ճակատամարտ։